Օլիմպիականաբանում հայկական մարզաշխարհի էլիտան է, ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Տարվա առաջին հանդիպումը համատեղ է օլիմպիական ու ոչ օլիմպիական մարզաձևերի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Գագիկ Ծառուկյանն ազդարարում է երկու խոշոր ծրագրի մասին՝ թմրամոլության դեմ պայքար եւ վիրավորում ստացած ու հաշմանդամություն ունեցող մարզիկների համար մարզումային պատշաճ պայմանների ապահովում։ Շատ ուրախ եմ բոլորիդ այստեղ տեսնելով եւ օլիմպիական եւ ոչ օլիմպիական մարզաձևերը, որ ընդհանուր համախմբված եւ այստեղ կորիզն է ղեկավարակազմը, որը միասին այսօր այստեղ ենք։ Սկսում է նոր տարին 2026-ը հավաքվել ենք այստեղ քննարկելու մեր նոր ծրագրերի, աշխատանքների, նպատակների գործունեության համար։ Տեսնելով, որ այսօր համախմբված են ոչ օլիմպիական եւ օլիմպիական մարզաձևերը, հիմնականում խնդիրը դուք բոլորդ գիտեք, ոչ օլիմպիական ձևը, որ դա ստեղծեցինք անցյալ տարի միություն, համախմբված, որ չլինեն երեխաներ սոցիալական պատճառով, որ չպարապեն, մեզ պետք է առողջ սերունդի համար պետք է հնարավորություն տրվի, որ բոլորն էլ պարապեն, ուժեղ մարդիկ դառնան, պիտանի մարդ, մեր երկրի անվտանգությունը ապահովելու եւ մեր պատիվը բարձրացնելու համար։ Անդրադառնալով ոչ օլիմպիական մարզաձևերի միության գործունեությանը, Գագիկ Ծառուկյանն արձանագրում է, որ կառույցը կայացել է եւ լուրջ գործունեություն է ծավալում։ Այդ միությունը մենք անցյալ տարի ստեղծեցինք, ոչ օլիմպիական մարզաձևերի միություն, եւ ես շատ ուրախ եմ, որ նույն իմ տղան Հովհաննես ընդգրված են այդ համակարգում եւ միասնական աշխատում եք, անցյալ տարի ինչ ծրագրեր ներկայացրել եք, ինչ ասել եք, ոնց պլանավորել եք, իմ ասածը գործը ես պատրաստ եմ անելու, հիմա էլ նորից դա բոլորիդ եմ ասում, ինչ որ ներկայացնեք, որ դա արդյունք կբերի, հաղթանակ կբերի, հնարավորություն կտա առողջ սերունդի համար, որ մենք կարողանանք առողջ սերունդ ունենանք, ուրեմն ամեն ինչով ես պատրաստական եմ։ Այսօր առողջ սերունդը մեր երկրի անվտանգության հիմքն է։ Դա մենք պարտադիր սա պետք է լինի մեր բոլորի միավորման խնդիրը։ Եթե կա առողջ սերունդ, կա ապագա։ Եթե չկա առողջ սերունդ, ուրեմն ոչինչ չկա։ Հենց սա է գաղափարն ու մոտեցումը, որ բոլորը միավորվեն, կողմնակի մարդ պետք է չլինի, բոլորն էլ պետք է մասնակից լինեն, մեր բոլորի համար արվում, մեր երկրի համար, մեր երիտասարդության համար, մեր պետության համար։ Նորից եմ ասում, հիմքը հանդիսանում է առողջ սերունդը, որը դա պետք է մենք կազմակերպենք եւ անենք։ Լայնածավալ ծրագրերը շարունակվելու են, այս տարի կրկնապատկվելու են կապված պատերազմի ժամանակ վիրավորում ստացած, հաշմանդամություն ձեռք բերած մեր հայրենակիցների հետ։ Մեր հերոսների մարզումային ամբողջ բլոկը համակարգում է արցախցի Էրիկ Եղյանը, որը ամիսներ առաջ Գագիկ Ծառուկյանի որոշմամբ նշանակվեց ՀԱՕԿ նախագահի օգնական։ Հայրենական սպորտի ղեկավարը հետաքրքրվում է կատարված աշխատանքով։ Այսօր հիմնական մենք քննարկել ենք երկու ծրագիր, ամենակարևոր ծրագրերից, որը նայենք ինչ պլաններ կա, ինչ են կարել, ինչ պետք է անենք, ինչ եք առաջարկում, ես պատրաստական եմ։ Մենակ ասեն, ես իմ մասով, դուք էլ ձեր մասով պետք է պատրաստական լինեք, ես ասեմ, նայելով, եթե ամբողջ մարզաշխարհը համախմբված է այստեղ։ Բոլորիս նպատակ եթե նույնն է։ Այսօր անհատական հարց չկա, խնդիր չկա, անձնական հարց, այլ այսօր ընդհանուր միտքն ու գաղափարն է, գործունեությունն է, որ մենք պետք է անենք։ Մեր առաջին հարցը եղել է մենք հնարավորություն պայմաններ ստեղծենք բանակում մեր վիրավորված տղաների համար հնարավորություն տրվի նրանց պարապելու, մարզվելու համար ուշադրություն դարձնենք, որ նրանք իրենց կյանքը չեն խնայել, հայրենիքի համար, հողի համար պայքարել են, մենք իրենց մասին մտածում ենք, հնարավորություն ենք տալի, պայման ենք ստեղծում, որ իրենք էլ շոյված լինեն, զգան իրենց մասին մտածող կա։ Այդ մասին անցյալ տարի մենք ինչ ենք արել, ուր ենք հասել, ինչ պետք է անենք, դժվար լինի, պրոբլեմ լինի, պատրաստական եմ դա իրականացնելու։ Այսօր այդ պատասխանատուները թող այդ հարցին պատասխանեն, ինչ ենք պլանավորել, ինչ ենք արել եւ այս տարի ինչ պետք է անենք։ Կարճ ժամանակում իրոք մեծ աշխատանք ենք արել։ Մենք օգնել ենք 30 վիրավոր տղաներին մարզվել անվճար, նաեւ աջակցել ենք պատերազմի մասնակից տղաներին գումարով իրենց առողջության հոգսերը հոգալու համար։ Տղաների համար սա շատ կարևոր է, սա հնարավորություն է մարզվելու, վերականգնվելու, շփվելու եւ առողջ միջավայր ձևավորելու համար։ Առաջիկայում մենք պլանավորում ենք ընդլայնել այս աշխատանքը, ներգրավել ավելի շատ երիտասարդներ եւ
Շարունակաբար զարգացնել ստեղծած պայմանները։ Բարեգործականը պատրաստ է աջակցելու, ուշադրություն դարձնելու, հնարավորություն տալու, որտեղ որ համախմբված են տղաները, որ կարիք կա պարապելու, դպրոց բացելու հնարավորություն տալու, դա իմացեք խոսքը գործ է։ Հաշմանդամություն ձեռք բերած մեր մարզիկների համար անցնող տարին արդյունավետ ընթացք ունեցավ նաև ոչ օլիմպիական մարզաձևերի միության ջանքերով։ Նորոգված կամ նորաբաց բոլոր մարզասրահների դռները նրանց առջև բաց էին բոլոր մարզերում։ Ծառուկյան ընտանիքի աջակցությամբ այս միությունը 2025-ին ահռելի աշխատանք է կատարել տարբեր ուղղություններով։ Ոչ օլիմպիական մարզաձևերի միության կազմում անվճար հիմունքներով ընդգրկված սոցիալապես անապահով ընտանիքի երեխաներ, այդ թվում Արցախից տեղահանված մեր հայրենակիցների թիվը կազմում է 860 երեխա, որը մարզում են անվճար։ Քիչ է։ Ոչ օլիմպիական մարզաձևերի միության ֆեդերացիաների կազմից երիտասարդների բանակ են մեկնել 134 զինվոր, որը այսօր ես ծառայություն են անցկացնում հայկական բանակում։ Ֆիզիկապես ամուր կոփված տղաները իրենց առջև դրված հանձնարարականները կատարում են պատվով։ Մենք դրանով չենք բավարարվում։ Այս տարի եթե անցյալ տարի երկուսն եք վերանորոգ է 4-ը, 6-ը, 8-ը։ Կես տարի որ մինչև 6-ից 8-ը դպրոց պետք է վերանորոգվի գույքով ամեն ինչով, որ մարդիկ կարողանան պարապել։ Եթե առաջի տարին ֆինանսավորվել է, այդ ֆինանսավորումը դա նույնը չի մնալու։ Կախված է ձեր աշխատանքներից, արդյունքներից, որ գումարները պարոն Ռոստոմյան պետք է ավելանա, նայում ես ու մոտ մասնակցությունը շատ է, քանակը շատ է, մեդալները շատ է, ինչքան շատ է, ուրեմն կլինի կրկնակի, եռակի։ Գագիկ Ծառուկյանի նախանշած մյուս գլխավոր թեման հենց այս չարիքի չեզոքացումն է։ Մարզաշխարհը հանուն առողջ սերնդի նախաձեռնությունը մեծ արձագանք ունեցավ եւ հազարավոր մարզիկներ շարունակում են միանալ մի ծրագրի, որի հիմնական վեկտորն ուղղված է թմրամոլության դեմ պայքարին։ Դա վարակ է, դա չարիք է, ամբողջ աշխարհում։ Դա կործանում է, որ այսօր անհրաժեշտություն կա մարզաշխարհն էլ, ծնողներն էլ, ուսուցիչներն էլ, մտավորականությունն էլ, պետությունն էլ, բոլորը միասին կարողանան այդ գաղափարի շուրջ, այդ ծրագրի շուրջ միավորվելու։ Ձեռնպահ պետք է չլինի։ Աստված չանի, այդ վարակը որտեղ մտավ, ում տունը մտավ քանդելու է, դա լավ բան չի։ Այսօր ամբողջ աշխարհում եք տարածվում է, օր-օրի ավելի շատ է տարածում։ Տարածում ունի նաև Հայաստանում։ Հիմնականում տարածումը Հայաստանում ուսանողների երիտասարդության մեջ է, որ անփորձ երիտասարդներ են, նոր կյանք են մտնում։ Դմրամոլությունը տարիք չի հարցնում, սեր չի հարցնում, սոցիալական վիճակ չի հարցնում, քաղաքական պատկանելություն չի հարցնում, պաշտոն չի հարցնում, հին ու նոր չի հարցնում։ Դրա համար մենք բոլորս պետք է կարողանանք միասնական պայքարելով դրա դեմ լրիվ կյանքի կոչենք, ասեմ, ձեռնպահ մարդ պետք է չմնա, ես չեմ ցանկանում, որ որցե մեկի տուն դա մտնի։ Մենք բոլորս միասին դա պետք է իրականացնենք, ունենանք առողջ ուժեղ սերունդ։ Հայրենական սպորտի ղեկավարը դիմում է մեր մարզիկներին, որոնք հեղինակություն են վայելում եւ որոնք կարող են իրենց օրինակով բեկել կործանման ընթացքը։ Թմրամոլության դեմ պայքարում նրանք պետք է լինեն առաջամարտիկ։ Մեծ հարգանք է վայելում մեր Արտուրը, մեր սպիտակարճը, դրա համար ես ուզում եմ առաջարկել, որ այդ հիմնական այդ ծրագրի ղեկավարը լինի, որ կազմակերպում մենք էլ կողքից ինչ պետք է անենք, որ պետք է հանդիպի, խոսի, ներկայացնի։ Արտուր ջան, դու պատրաստ ես դրան։ Այո, պատրաստ եմ, պարոն Ծառուկյան։ Շատ դուրս խնդիր է մեր երկրում ու ոչ միայն ես, մեր բոլոր մարզիկներն է պատրաստ են համախմբվել, աջակցել, որ այդ խնդիրը լուծվի մեր երկրում։ Շնորհակալ եմ, ապրես, տարվա վերջին մարզաշխարհից 100 հոգուց ավել հիմնական հարգալից ճանաչված մարզաշխարհ ներկայացնեց ծրագիր իրականացրեցին, մարզաշխարհը հանուն առողջ սերունդի։ Բոլորը իրենց ցանկությամբ, իրենց համաձայնությամբ իրենք նույնպես պատրաստ են աջակցելու։ Այդ ծրագրի հիմնական ղեկավարը դեմքը Արտուրն է, որը պատրաստական է հալալայդան։ Վարազդատին գիտեք, այսօր աշխարհի ամենաուժեղ մարդն է, որ նույնպես դու այդ գործում մասնակցես, Արտուրի կողքին իրար հետ այդ հարցը բարձրացնեք, ներկայացնեք, որ սենց մենք լեգենդներ ունենք աշխարհում, որ պետք է օրինակը վերցնեք իրենցից։ Մալխասը նույնպես ասեմ, անես դեմքեր են նստած, որ իրոք հզոր տղա, ապագա ունեցող տղա է, աշխարհի Եվրոպայի չեմպիոն։ Ռիփսիկ ջան, դու որպես գեղեցկուի, որպես մայր, համեստ կերպար, որի քեզ բոլորը հարգում, սիրում են, եւ այսօր մարզում ես երիտասարդությունը, որ դու նույնպես պետք է լինես այդ թիմի մեջ, Արտուրի կողքին, Մալխասը դու Վարազդատը միասին որպես լեգենդներ, որ կարողանաք մարդկանց օրինակ ծառայել, ցույց տալ, ոնց կարելի անել, որ այդ հիմնականում թմրամոլության մեջ կկոտրել, այդ չարիքից բրծնել։
Պատրաստ եք։ Իհարկե պատրաստ եմ։ Ապրես։ Մեծ գործ դունես նաև դու կատարելու, Վաղուջան։ Դա այն գործն է, որ մարդը հպարտանալու բան ունի իր հոգու առաջ, որ ինքը լավ բան է կատարում երիտասարդության համար։ Բայց որ դու նույնպես ընդգրկված եք առաջնային դեմքը, մենք երկրորդական ենք, մենք կազմակերպենք, օգնենք ամբողջ մարզաշխարհ, ասեմ, այսքան ինչքան ներկական, գիտես ինչ բանակ ունեն, եւ բացի դա էլ, որ 2500 հոգի մարզաշխարհի հանրաճանաչ մարդիկ, հարգանքով մարդիկ ստորագրություններ են իրենք նույնպես պատրաստ են այդ ծրագրին աջակցելու համար։ Երիկ ջան, նույնպես դու գործ ունես կատարելու այն տղաները, որը բանակում վիրավորված են, նրանք մեր ազգի հերոսներ են, հերոս տղաներ են, իրանց կյանքը չեն խնայել, նրանք նույնպես լեգենդներ են, նույնպես նրանց խոսքը կշիռ ունի, ասելու, նույնպես պետք է մասնակից լինեք, ներկայացնեք, ասեք, որ այդ ծրագիր իրականություն դառնա։ Պայմանավորվեցինք։ Եվ ակտիվ քննարկումն ու տարվա առաջին հանդիպումը նշանավորեց նաև հաճելի անակնկալով։ Մալխաս Ամոյանին ծննդյան 27-ամյակի կապակցությամբ Գագիկ Ծառուկյանը շնորհում է ՀԱՕԿ-ի Վարազդատ թագավոր մեդալ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ ենք քո ծնողներից, որ տենց հղայատվել, որ կարողանում է հայ ազգի պատիվը բարձրացնել աշխարհում։ Ապրես։ Օլիմպիական եւ ոչ օլիմպիական մարզաձևերում նախորդ տարի մեր մարզիկները նվաճել են 516 մեդալ, որից 171-ը ամենաբարձր հարգի։ Այս համախմբումը ապագայի փայլուն մեկնակետ համարելով Գագիկ Ծառուկյանը մրցաշրջան 2026-ին ակնկալում է, որ հաղթանակները կկրկնապատկվեն, իսկ նախանշած ծրագրերը կյանքի կկոչվեն ի նպաստ Հայաստանի։ Շատ ուրախ եմ, որ ամբողջ մարզաշխարհը համախմբված իրար հետ օլիմպիական, ոչ օլիմպիական, որը կարողանում է մասնակցի ամբողջ աշխարհում հայ ազգի պատիվը բարձր պահի։ Հիմնը հնչեցնի, դրոշը բարձրացնի եւ մեր ժողովրդին հաղթանակ պարգևի։ Ձեր ցավոտ անեմ, Աստված պահպան, միշտ պատրաստ եմ ձեր կողքին լինելու, իմ ասածները իրականություն դարձնելու։ Շնորհակալություն։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիլոյան, Սիվիկ Մայլյան, Էպիկենտրոն։